44 օրյա պատերազմում սպանվել է նվազագույնը 12900, առավելագույնը 18000 ադրբեջանցի։ Գլխավոր շտաբում, սա պիտի պատմեմ, որ գնաք գրեք։ Գլխավոր շտաբում ես տեսել եմ հետևյալ ֆիլմը։ Ի դեպ, գլխավոր շտաբը Երևանից կարողանում էր տեսնել բոլոր ֆրոնտները։ Ասածս տեղի է ունեցել Մարտակերտի ճակատում։ Փոքր վաշտ է, կապիտանի գլխավորությամբ հայկական վաշտ, տեղավորված, իրա վրա գալիս են 12 տանկով ադրբեջանցիք, վերևից էլ ԱԹՍ-ներ։ Դա մի ապշելու բան է, մի 2 ժամ վիդեո, որ գոյություն ունի։ Գալիս են, ռմբակոծում են, տանկերով խփում են, սենց մեկ էլ տենում ես այդտեղ, որտեղ այդ հայերին սա հող է, մտածում ես վերջ, սպանված։ Մեկ էլ տեսնում ես այդ հայերը կանգնում են հողից ու հելնում են, էլի պատասխանը տալիս են։ Կենդանի են մնացել, իրենք բոլորը կենդանի մնացել, որովհետև կռվեցին։ Հույսն ես հայության։